Բարի երեկո, դուք դիտում եք KTV 12 հեռուստաընկերության օբյեկտիվ լրատվական թողարկումը, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը։ Այժմ ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ Վրաստանի հիվանդությունների վերահսկողության ազգային կենտրոնի տնօրեն Ամիրան Կամղենիձեի խոսքով, Վրաստանում նոր կորոնավիրուսի 7-րդ հալիքի պիկ է սպասվում աշնանը։ Ըստ նրա, կորոնավիրուսով վարակման օրական դեպքերի թիվը հասնում է 1000-ի։ Կամղենիձեն ասել է, որ կորոնավիրուսի 7-րդ հալիքի գագաթնակետը ամենայն հավանականությամբ կլինի աշնանի սկզբին։ Ասպարեզում հիմնական նիշ տամն է ինչ Եվրոպայում Օմիկրոն, BA4 և BA5-ը, որը բնութագրվում է ավելի արագ փոխանցելությամբ, բայց բարեբախտաբար մահացության աճ և հիվանդանոցային հատվածի վրա ծանրաբեռնվածություն չկա։ Այս շտամը կարծես ավելի մեղմ է, բարդույթներն էլ ավելի քիչ են, ասել է Կամղենիձեն։ Իմունոլոգը դժվարացել է նշել, թե հետագայում ինչպես կզարգանա կորոնավիրուսային իրավիճակը, ինչ մոտացիաներ կլինեն։ Նա նաև հավելել է, որ այս տարի վիրուսի կառավարման սկզբունքները փոխվել են և տարբերվում են 2020-21 թվականների սկզբունքներից։ Հիմա սահմանափակումների մասին չի խոսվում և պետք է սովորել ապրել COVID-ի հետ միասին։ Վրաստանում դարձյալ երկրաշարժ է գրանցվել, բայց այս անգամ ոչ թե Սամեպայում, այլ վրաց-ռուսական սահմանում։ Այսօր հուլիսի 14-ին, ժամը 11:22-ին, Վրաստան-Ռուսաստան պետական սահմանին 3.3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Վրաստանը միջին սեյսմիկ ակտիվության երկիր է։ Վերջին շրջանում պարբերաբար երկրաշարժներ են տեղի ունենում Դմանիսի շրջանում, ինչպես նաև Մինոս Մինդայի շրջանի Սամեբա գյուղին հարող տարածքում։ Հայտարարությամբ հանդես եկել Վրաստանում Եվրամիության դեսպան Կարլ Հարցելը։ Վրաստանում Եվրամիության դեսպան Կարլ Հարցելի խոսքով պատահական չէ, որ Եվրահանձնաժողովը խոսում է ապրիլի 19-ի Շառլ Միշելի համաձայնագրի ոգու մասին։ Ըստ դեսպանի, այժմ կողմերը իշխանությունն ու դիմությունը պետք է նստեն ու պայմանավորվեն ապակա ծրագրերի շուրջ, իսկ ապրիլի 19-ի համաձայնագիրը մնում է լավ մեկնարկային կետ, թե գործընթացի, թե բովանդակության առումով։ Գնդակը հիմա Վրաստանի դաշտում է։ Վրաստանը, նաև Ուկրաինան ու Մոլդովան պետք է որոշակի գործողություններով ցույց տան դեպի Եվրամիություն գնալու իրենց պատրաստակամությունն ու կարողությունը, ասել է Հարցելը։ Եվրամիության դեսպանի կարծիքով շատ կարևոր է, որ Վրաստանում բոլորը հասկանան իրենց երկրի առջև դուրը բացելու Եվրամիության որոշումն իսկապես պատմական պահ է։ Հարցելը նաև դիմել է ժողովրդին, ասելով, որ նրանք 4 տարին մեկ հնարավորություն ունեն քվարկելու այն կուսակցությունների օգտին, որոնք արդարացնում են ժողովրդի ակնկալիքները և մերժելու իրենց հիասթափեցողներին։ Նա կտրականապես հերքում է այն հայտարարությունները, ըստ որոնց Արևմուտքը ցանկանում է Վրաստանին ներքաշած տեսնել ռուս-ուկրաինական պատերազմի մեջ։ Անկեղծ ասած, մեծ տխրությամբ եմ լսում նրանց, ովքեր փորձում են նման կերպ հայտարարություններ անել Եվրամիության կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին։ Բոլորը տեսել են, թե ինչպես է Եվրամիության գործընկերների հետ միասին անխոնջ աշխատում Ուկրաինայում Ռուսաստանի չարտարացված պատերազմի առաջին իսկ օրվանից վերջ տալու համար այդ վայրագությանը և խաղաղության հասցնելու Ուկրաինային և նրա ժողովրդին, հավելել է Հարցելը։ Վաղ նախաքաղաքում 5 աստիճանով ավելի բարձր ջերմաստիճան է սպասվում։ Տեղումների հավանականությունը 12% է։ Ցերեկային ժամերին 8-ի ջերմաստիճանը կհասնի մինչև 27 աստիճան ջերմության, երեկոյան 13 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսօր այսքանն ենք նախատեսել։ Խաղաղի վարողջ մնացեք։